Մի հատ կարևոր բան եմ ուզում նաև ասել։ Տեսեք, մենք այստեղ որ ծառ էինք ուզում տնկել, սեն այգին է, որտեղ որ գազոնի մոնտաժն արված է, գազոնը ցանված է։ Հիմա ծառերի փոսերը անցյալ տարի չհասցրեցինք անել, հիմա ենք անում, նայեք։ Ինչ եմ ուզում ասեմ, տեղի հողը քարեր կար մեջ իհարկե, բայց գորշ գույն է ու գնձիկային հող էր ինքը։ Այսինքն էլի ժողովրդական լեզվով ասած բրինձ հող էր ինքը։ Մենք ինչ արեցինք։ Խառնեցինք կարմիրավազ, օրգանական պարդանյութ եւ ստացանք այս հողախառնուրդը։ Այսինքն ինչի համար, նայեք, որպեսի խեմ սա ասում, որ երբ որ տեղանքի հողը լավն է լինում, նայեք, ինքը գորշ հող է, բայց էլի գնձիկային հող է։ Այս է ենք ստացել։ Քարերը որոշակի խոշորները հեռացրել ենք, արմատ հեռացրել ենք, հարստացրել հողը ու այս ծառերը վերատնկում ենք։ Այսինքն սխալ տեղերից հանած, տնկած տեղերից հանում ենք, մեծ փոսեր ենք փորել, հստակ ծածկած արդեն, էլի։ Տակը լրիվ այսենց հողախառնուրդ ենք սարքել ու վերատնկում ենք այս մեր ծառերը, նայեք, փոսերը 50-60-ի վրա այսենց խորը փորում ենք, լցնում նույն իրանց հողը հարստացրած, թե ավազով, թե հումուսով եւ ծառերը վերատնկում։ Դե վերատնկելը ճիշտ է, մի քիչ բարդ process է հատկապես այս սեզոնին, բայց երբ որ ճիշտ մոտենաս ժամանակին խնամքը ճիշտ անես, որովհետեւ մի փոքր ծառը կարող է թառամի, բայց հետո նորից վերականգնվի հատուկ խթանիչների ու բարենպաստ պայմանների մեջ տնկելով։ Այսենց ամբողջ այգու բուսականությունը, որը որ տնկված է, վերատնկելու ենք, որը ոնց որ տեղավորելու ենք ճիշտ, այնտեղ սաղակոցներ արած, որը որ չունենք, առնելու ենք, բերենք, տնկենք եւ լցնենք։ Այս գազոնին նորից անդրադառնամ, նայեք, երևի ամեն 4-5 օրը մեկ նկարում եմ, տարբերությունը զգացվում է, չէ, ասենք ոնց է արդեն ինքը գնալով խտանում։ Ընդամենը 2 անգամ հնձած խոտ է։ Երրորդը կհնձենք ուրբաթ կամ շաբաթ օրը։ Այսպես է լինում մեր աշխատանքները, ինչպես միշտ ասել։ Ահա եւ ավարտեցինք գլիցինյանները վերատնկեցինք, այսպես լայլանդանները վերատնկեցինք։ Դեռ ունենք շարունակելու, այսինքն ինչի վերատնկեցինք, այս վերևից հանեցինք, այս պատի տակ տեղադրեցինք, որպեսզի այս տեսադաշտը վերևից չփակի։ Այսինքն նախկին ձևավորումը արել էին այստեղ տեսադաշտը փակելու էր, որ քո այգին դու չտենաս, այսինքն բուսականությունն էլ այնպես պետք է անես, որ նպատակին ծառայի։ Հիմա սա այստեղ պատնեշ է լինելու, պատի